Ողջույն իմ շատ սիրելի հերոստատիտող, շանթ հերոստանկերության եթերում շարունակվում է X-Factor հերոստաշոուն, եւ այսօր դուք ականատես կնեք, թե ինչպես են Եգոր Գլումովի խմբի մասնակիցները ելույթ ունենալու եւ ովքեր են շարունակելու մրցույթը այս նախագծում։ Իսկ այսօր Եգոր Գլումովին եկել է օգնելու եւ որ խորհուրդներով կարեկցելու երգիչ, երաժիշտ, երգահան Փորշը։ Մի խոսքով այս ամենը տեղի ունենալու այստեղ, մենք գնանք, շտապենք եւ տեսնենք, թե ով է առաջինը ելույթ ունենալու։ Գնացինք։ Առաջինը Եգոր Գլումովին եւ Փորշին կներկայանա X-աղջիկներ տրիոն։ X-աղջիկներ։ Հիշեցնենք, որ այս խումբը մասնակցության հայտ էր ներկայացրել լսումներից 3 օր առաջ։ Երկը ընտրել էին պարապել, սակայն չէին անտեսել նաեւ բեմական հագուստը։ Անհաջող կատարում էր։ Մեկը մյուսի հետ կապ չունեցող խումբ էր, հնչեցին ժյուրիի կարծիքները։ Աղջիկները հուսահատվեցին, սակայն ես տեսնում ձեր մեջ թե ապագա, թե պոտենցիալ, որովհետև շատ կրեատիվորեն, հայերեն չգիտեմ ոնց մոտեցել եք այդ ամենին, թե ձեր կեցվածքը, թե ձեր մայկաները, ես ասում եմ այո։ He can't decide, he keeps on looking from left to right. But come get closer, look in my eyes, searching is serum. It seems like the time to love him and leave him and disappear right after the sun. So give me the night to show you, hold you. Don't leave me out dancing in love. You can't make up your mind, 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 mind. Please don't waste my time, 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 time. Լավ են երգի։ Լավ են երգի։ Մեկը չկար որ ֆալշերով էր երգում ձեր մեջ։ Չէ, ոնց որ չէ։ Դասում էր որ իրար հետ երգես են։ Բայց իրանք միջև էդ շատ ավելի վատ էին իրար հետ աշխատում, բայց ես անգամ տեսա հագին փորձել են երգել։ Դասում էր որ փորձել են։ Հաջորդը Mars on Duet-ն է։ Մարիանան եւ Սոնան դեռ երկար կհիշեն առաջին փուլը։ Չինը անհասկանալի է իմ համար, ոնց մենակ Amy Winehouse-ը դեզանից երկուսից լավա երգում։ Այն ինչ որ ֆակուլտետի համար լավա, անպայման չի որ ստեղի համար լավ կլինի։ You are the sound, you are the only one. My heart is blue, my heart is blue for you. Rock and roll key, yeah. Be mine, be mine, be mine. Need a rock and roll key, yeah. Be mine, be mine, be mine, be mine. Need a rock and roll key, yeah. Հիպիական շարժումը կարողացաք առաջ տանել Գլումովի մոտ, թե չէ? Հնարավորինս չափ առաջ տարանք։ Ինչքանով որ մենք լսեցինք, ինձ թվում է լավ էր։ Ակնհայտ որ մեր ականջին վատ հնչեր բան, ինձ թվում է չկար տենց բաներ։ Մնում է ուղղակի, չգիտեմ, դիմացից երևի ավելի ճիշտ կլինի լսելը, մենք մեզ ոչինչ գնահատում ենք նորմալ։ Ես կարելի ասել, որ ընդհանրապես բան էր։ Լավ այն մոմենտներ, որ տենց ես լավ ճաշ դուխը ռոքայի, հա։ Դավիթ, Վազգեն, Բագրատ։ Հենց այս երակին հաջորդը կնսեն Եգոր Գլումովը եւ Փորշը։ Գիգաբիթ։ Այս խմբի տղաները ներկայացնում են Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվա։ Իրենց երաժշտական ոճը որոշեցին հայրենիքում տարածել հենց այս նախագծի շնորհիվ։ Տղաները ներկայացրեցին պոպուրի, բայց յուրօրինակ ոճով եւ կատարմամբ։ Ժյուրիի անդամները պարզապես հիացած էին։ Let's gigabit party, everybody put up your hand. I get a half a mil for my beats, making us grand. And
We're coming for destruct your brain and abilities. When pretty girls are singing for you down in their own knees. I want to see your body. Keep. Put your hands up, everybody. Keep. I want to see your body. Keep. Put your hands up. Спасибо третьему столу за шампанское. Эта песня посвящается вам. С детьми были мы когда-то нашей братвой. Прошло время, и мы стали очень большой. И один прекрасный день мы пришли сюда, чтоб кайфоваться и остаться навсегда. Мой брат Элло. Тела. Լավ էր, պրինցիպի, գող ենք, լավ ընդունեցին, նենց միմիկաներից ոնց որ առաջ նշել ես, նենց միմիկաներից վատ բան չեմ տեսել, ինչ տով ուրամեն ինչ լավա։ Հանստոդ է։ Ստեղ ես կարամ ես տեղ էլքի դիմաց միատ ժիրնի պլուս դնեմ այս ենց, բայց հետո որ դու իրանց հետ առանձին խոսար, կասես ամեն ինչ շատ լավա, բայց հետ բրատելոյց, հետ բրատելոյց հարգ է, իսկ թե չէ մոտեցում ես բանը, շատ լավա։ Դենց բան լսել էիր, Հայաստան։ Հայերի կատարման չէ։ Հայաստան։ Հաջորդը Մուրադյան քույրերն են, Լիանա և Լուիզա Մուրադյանն էր։ Արտաշատ քաղաքը ներկայացնող այս քույրերը տարբերվում են մնացած մասնակիցներից։ Դա նկատեցին նաև ժյուրիի անդամները։ Ոնց երգեցիք? Նորմալ, ոչ շատ լավ, ոչ շատ վատ, իմ կարծիքով։ Ես էլ կարողամ ասել նորմալ, պարզապես ավելացեմ, որ ինքս ձգտող մարդ եմ ու ինչքան էլ որ լավ ալինում, մտածեմ, որ ավելի պիտի լավ երգեմ։ Ո՞վ է երգեր ընտրում իրանց։ Իրանք առաջարկում են, հետո պնդում են իրանց առաջարկում, ես իրանց ազատ ընդունում եմ։ Եթե պնդում են, գոնե թող հաշվի առնեն, որ տոնանության հարց կա, բան կա, իրանց համար ցածր էր։ Չէ, բացի դրանից, բացի տոնանությունից դուետ էր, բայց մենք ոչ մի բան չլսեցինք դուետից, էլի, տարբեր շնչ։ Մի երկու երեք նոտա լսվեց։ Հաջորդը իրենց խնդրությամբ կներկայանան Արամը, Վիրջինիան և Սուրենը։ Արամ, Վիրջինիա, Սուրեն, մի խոսքով խենթ ընտանիք։ Այս խումբը կազմվել է Նաիրա Գյուրջինյանի և Գիսանե Պալյանի զտման փուլից հետո։ Խումբը ձևավորելուց անմիջապես հետո Եգոր Գլումովը հասկացավ, նրանք յուրահատուկ են։ Դուք բոլորդ տարբեր խառնվածքի և խասյաթի մարդիկ եք։ Այդ պատճառով և մեզ ձեր բազատելով ապագա խնդիրներից և խնայելով Արամի ներվային համակարգը կենտրոնական, ասում ենք, որ դուք անցնում եք հաջորդ փուլ։ It's a day that I'll never miss. Such a lonely day, and it's mine. The most loneliest day of my life. Հարցը
ուզում ենք բոլորս լավ մտածենք, օպտիմիստ լինենք եւ որոշ անդամներ կան, որ շատ են անդամները 3 հոգի եք դուք, էլի։ Եմ ոչ ենք ասի ով, բայց աղին բարձ արդեն։ Ինչ ես ասել։ Ոչ մի բան, մենք նորմալ երկե դուս ենք եկել, հետո իրանց դուրսը խոսացել ենք, որ ես ասեցի, ասենք ձեր կարծիքներով ուզում ենք իմանալ։ Ես ասացի, որ նորմալ էր, իմ դուր այդքան է չի եկել, իրանք ասին պեսիմիստ ես, ախպեր։ Այդ ձեր բաներ ասին։ Այդ իմ ձեմ նրանում։ Դեմքից ուտելու եմ ինչ ասել։ Չէ դու ասել։ Լավ։ Ռիֆ քրեյզի դանդի, չէ՞։ Լավ։ Որ աշխատեն լավ կլինի այդ ձեր։ Հա, 100% լավ կլինի։ Համ ճաշակներն ա տեղը, իրենք խնդիրներ ունեն իրար հետ, բայց խնդիրներն է լուծեց, որտեվ այդ խումբը մենք ենք ստեղծել։ Իրանք չեն անցել տարբեր խմբայիններից։ Հա, մենք իրանք բան ենք արել, ասում ենք երեքով կարակ, բայց կարացան։ Հա, ոչ թե, ես թվում է լավ կլինի։ Ինչ էլա թվում։ Բելլա Բաբայան, Հայկուհի Գասպարյան։ Թուրքմենիա-Հայաստան համագործակցությունը բավականին հաջող է ընթանում։ Հիշեցնենք, որ աղջիկների այս դուետը ձևավորվել է Գարիկ Պապոյանի զտման փուլից հետո։ Աղջիկների խմբում բավականին երկար ճանապարհ անցնելուց հետո Բելլան եւ Հայկուհին հայտնվեցին Եգոր Գլումովի խմբում։ Well, I guess it would be nice if I could touch your body. I know not everybody has got a body like you. But I gotta think twice before I give my heart away. Because I play them too. But I need some time off from that emotion. Time to pick my heart up off the floor. And when that love comes down without devotion, well it takes a strong girl, baby. But I'm showing you the door. Cause I gotta have faith. Yes, go him. Գողես։ Այո։ Ես գող եմ։ Չէ, չեմ ուզում պեսիմիստ թվամ, բայց թվում է վատ չէ։ Տպավորությունը վատ չէ։ Որտե՞ղ։ Չեմ կարող ասեմ, որ ցնցված եմ, բայց վատ չէ։ Դե ցնցված ես այսօր մենակ ինձանից։ Վեց խումբ ներկայացավ Եգոր Գլումովին և Ֆորշին։ Մասնակիցները անհանգիստ են, չէ՞ որ այս պահից սկսած որոշվելու է նրանց հետագա մասնակցության հարցը։ Եգոր Գլումովը որոշում է մասնակիցներին բացահայտել յուրօրինակ մոտեցմամբ։ Նա երեկոյան մասնակիցներին հրավիրում է սուրճի։ Ինչ Եգոր Գլումովը կբացահայտի իր մասնակիցներին, տեսնենք թե ինչ է կատարվում Գիսանեպալյանի խմբում։ Տենսի երկրորդայտող լուսումներն այսօր ավարտված են եւ այս պահին Գիսանեպալյանը իր ընկերոջ հետ որոշում է թե 6 մասնակիցներից ո՞ր երեքն են անցնելու գալա համերգ։ Ավելի շատ գիտես կոնկրետ ոչ մի խնդիր չկա, չէ՞ որ լսում էր վոկալի այդ ամեն ինչ նորմալ էր։ Նախ տեմբրի առումով։ Էնակ տեմբրն էր խնդրեմ։ Մի քիչ անհասկանալի էր ու երկրորդը ես չեմ պատկերացնում ինքը ինչ ասելիք կունենա։ Այս գիշերը չգիտեմ ոնց ենք լուսացնելու։ Մի կերպ։ Ես մտածում էի բախտ նայեմ այսօր, տեսնեմ ինչ կլինի, բայց չգիտեմ։ Երևի վատ միտք։ Այսօր 5-րդ օրն է, որ շատ վատ եմ։ Տեղաշուց վերեմ կասել եկել եմ մրցույթի համար, բայց իմանալով, գիտակցելով նաև, որ այս ցենով հնարավոր չի ինչ-որ քայլեր առաջ ընթացի մասը խոսք գնել էլ չի կարող։ Ռեալ եմ դատում, ինչ-որ ճիշտն է։ Ու արդեն ես մրցակիցները տեսնում եմ 5-ի մեջ, ինձ չեմ տեսնում ազնիվ խոսք։ Ես իր տեղը ուզում եմ ուրիշ մակուրեքի, որովհետև տեմբրը սիրուն է։ Համ տեմբրներ արտիստականություն կամ այդ ինչ-որ բեմական ինքը իրակեր